Արդեն հաճախակի են դարձել ապօրինի ծագում ունեցող գույքի բնագանձման գործերով հակակոռուպցիոն քաղաքացիական դատարանի կողմից կայացված վճիռները, թեև դրանց հիմքում մեծամասամբ հաշտության համաձայնագրեր են։ Սակայն այս գործերով դեռևս որևէ առանցքային պաշտոնյայի վերաբերյալ վճիռ չի կայացվել, լինի նախկին, թե այժմ գործող պաշտոնյա։ Ինչու՞։ Այս և նմանատիպ այլ հարցերի պատասխանները փորձելու ենք ստանալ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության պետ Սիրո Ամիրխանյանից։ Բարև ձեզ, պարոն Ամիրխանյան, խնդրում եմ ներկայացրեք, թե ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման քանի ուսումնասիրություն եք իրականացրել այդ գործերով, և այդ ուսումնասիրություններից քանիսն է դարձել հայցադիմում և մուտք եղել դատարան։ Բարև ձեզ։ Պետք է նշեմ, որ կազմավորումից ի վեր գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության կողմից կատարվել է թվով 540 ուսումնասիրություն, և այդ 540 ուսումնասիրություններից 112 գործով հակակոռուպցիոն դատարան է ներկայացվել հայցադիմում։ Ձեր կարծիքով այդ թիվը բավարար է, որովհետև երբ որ օրենք էր մշակվում ընդունելու նպատակով և այլն, տպավորություն այնպիսն էր, որ ծավալները ավելի մեծ պետք է լինեն, արդյոք գոհացնում այդ թիվը ձեզ, և սա ցույց է տալիս իրական պատկեր այս պահի։ Բնականաբար այդ ցուցանիշը մեզ գոհացնում է, պետք է նշեմ, որ 112 հայցադիմում ասելով ինդիկատի չունենք, որ հայցերը հարուցված են ընդամենը 112 սուբյեկտի դեմ, դրանք հարուցված են 112 սուբյեկտների և նրանց փոխկապակցված անձանց դեմ, որոնց թիվը կարող հասնել մոտ 1000-ի։ Պարոն Ամիրխանյան, թեև օրենքի ընդունման ժամանակ կարևորվեց այդ ինստիտուտի ներդրումը, բայց թե ուսումնասիրության փուլում, թե արդեն դատական քննության ընթացքում այդքան էլ հանրությանը շատ ինֆորմացիա չտրվեց, թե ինչպես են ընտրվում այդ պաշտոնյաները, որոնց գույքի առնչությամբ իրականացվում է ուսումնասիրություն, և առհասարակ որն է այն սկզբունքը, որով առաջնորդվում է դատախազությունը, որպեսզի նաև հանրություն ընկալի, կա այստեղ տարբերակված մոտեցում, թե հիմքում ընկած են որոշակի կարգավորումներ։ Պետք է նշեմ, որ ուսումնասիրություն սկսել չսկսելու հարցում, որպես այդպիսին դատախազությունը չունի հայեցողություն։ Ուսումնասիրություն սկսելու հիմքերը նախատեսված են ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 5-րդ հոդվածով։ Առավել հաճախ կիրառվում են երկու հիմքեր։ Առաջին հիմքը այն է, որ քրեական գործի շրջանակներում անձը մեղադրյալ է ներգրավված լինում որոշակի կոռուպցիոն հանցագործության համար, և երկրորդ հիմքը դա օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքներով ստացված տվյալներն են, որտեղ որ առկա են բավարար հիմքեր, որ պաշտոնատար անձին կամ իր փոխկապակցված անձին պատկանում է ապօրինի ծագում ունեցող գույք, և այդ տվյալների ստացման և վերլուծության արդյունքում է, որ դատախազությունը որոշում է կայացնում ուսումնասիրություն սկսելու թե չսկսելու հարցը, հիմք ընդունելով այն հանգամանքը, որ վարչության մոտ պետք է ձևավորվի կասկած, որ անձը ունի ապօրինի ծագում ունեցող գույք այդ տվյալների հիման վրա։ Հանրության շրջանում նաև հաճախ է քննարկվում, թե ինչու են այդ գործերով հիմնականում անցնում նախկին պաշտոնյաները, և ինչու գործող պաշտոնյաներ չկան այդ ցանկում, հաշվի առնելով նաև մամուլի հրապարակումները, այն որ բազմաթիվ պաշտոնյաներ արդեն նոր գույք են ձեռք բերում, նոր հարստություններ ունեն և այլն։ Այդպես է ստացվել, որ հիմնականում նախկինում պաշտոն զբաղեցնող անձինք են, որ ունեն գույքեր, որոնք իրենց երկամուտներով չեն հիմնավորվել, սակայն պետք է նշեմ, որ ունենք նաև ուսումնասիրություններ, որոնք վերաբերում են գործող պաշտոնյաններին, հա, ովքեր որ մինչև 2018 թվականը որևէ պաշտոն չեն զբաղեցրել, ինչպես նաև այն պաշտոնյաների վերաբերյալ, ովքեր պաշտոններ են զբաղեցրել մինչև 2018 թվականը և նաև 2018 թվականից հետո, այդ սուբյեկտների վերաբերյալ ինֆորմացիան ընթացքում բնականաբար կտրամադրվի, երբ որ ուսումնասիրությունները հասնեն համապատասխան փուլի։ Այսինքն չկա որևէ հայցադիմում դատարան մուտք եղած, որը վերաբերում է գործող պաշտոնյայի։ Այսպես կարող է չկարողանամ մտաբերել, բայց եթե մի քիչ երկար մտածենք, միգուցե եւ կան, այսինքն Տարոն Մարկայանը ներկայումս պաշտոն զբաղեցնող անձ է,
Հրայր Թովմասյանը ներկայումս պաշտոն զբաղեցնող անձ է, եւ մի շարք այլ պաշտոն, Սեյրան Օհանյանը կրկին ներկայումս պաշտոն զբաղեցնող անձ է, շատ անձին կան, ում վերաբերյալ ներկայումս հայցելումները քննվում են դատարանում եւ նրանք ներկայումս պաշտոն են զբաղեցնում։ Բայց ձեր նշած անձին ավելի շատ կապվում են նախկին իշխանությունների հետ, քան նոր։ Վագն Վերմիշյանը, ով որ պաշտոն է ստացել 2018 թվականից հետո կրկին, իր վերաբերյալ արկայ է ուսումնասիրություն, արկայ է հայցելում եւ քննվում է հակակոռուպցիոն դատարանում։ Այսպես առանձին քրոնոմետրաժ չեմ արել, որպեսզի տարանջատեմ այդ սուբյեկտներին, բայց որոշիկի ժամանակ հա, եթե տրվի, բնականաբար 112 հայցելումներից կարող եմ առանձնացնել այդ սուբյեկտների ցանկը։ Լավ, պան Ամիրխանյան, խոսում ենք նաև թափանցիկությունից, բայց ներկայորս դրական կարգավորումները այնպիսին են, որ հանրությունը նույնիսկ ծանոթ չէ, թե դատավորը ինչպես է մեկնաբանում օրենքը։ Այսինքն այդ դատական ակտերը չեն հրապարակվում, հրապարակվում է միայն եզրափակիչ մասը, թե ինչ է վճռել, բայց արդյոք ճիշտ է մեկնաբանվում, արդյոք պրակտիկան ճիշտ ուղղությամբ է գնում, թե չունենք շատ դատական ակտեր, որ կայուն պրակտիկա ձևավորվի, սակայն նույնիսկ սկզնական փուլերում հետաքրքիր է, թե դատավորները որ ուղղությամբ են գնում, որովհետև այսօրվա սխալները վաղը կարող են հետևանք առաջացնել Հայաստանի Հանրապետության համար։ Ինչու ընտրվեց այս տարբերակը, չէ՞ որ ինստիտուտն է այլ, եւ երբ որ ներդրվում էր այս ինստիտուտը, հիմնականում խոստումները այնպիսին են, որ բոլոր գործընթացները պետք է հնարավորինս լինեն բաց եւ թափանցիկ։ Շատ բարի։ Դատական ակտերի հրապարակման մասով պետք է նշեմ, որ հնարավորինս փորձում ենք հավասարակշռել հանրային եւ մասնավոր շահերը։ Ըստ էության, կատարված ուսումնասիրություններով եւ նաեւ հարուսված հայցադիմումներով տեղեկատվություն է առկա որոշակի անձնական, ընտանեկան, բանկային գաղտնիք կազմող տեղեկությունների մասին։ Եվ հենց այդ պատճառով որոշ դեպքերում նաև հայցերի քննության այն մասը, որոնք որտեղ որ պահպանակվում է համանման տեղեկություններ, գործերի քննությունը իրականացվում է դռնփակության ռեժիմով, եւ դրանով պայմանավորված է, որ դատական ակտերի հրապարակման պարագայում դատախազությունը չի կարող հաղորդակից դարձնել դատական ակտերը ամբողջական, որի պայմաններում կխախտվի ուսումնասիրվող սուբյեկտների իրավունքները, եւ հանրությունը կարող է ցանոթանալ վերջիններիս անձնական, ընտանեկան, բանկային գաղտնիք կազմող տեղեկությունների։ Սակայն պետք է նշեմ, որ դատախազությունը այս մասով փորձում է գործել հնարավորինս հրապարակայինորեն։ Մենք պարբերաբար հանրությանը տալիս ենք տեղեկատվություն, թե որ սուբյեկտի վերաբերյալ է կատարվել ուսումնասիրություն, ինչ գույքերի բռնագանձման պահանջ է ներկայացվել դատարան, ինչպես նաև դատական ակտերով ինչ գույքեր են ենթակա բռնագանձման։ Դրա շրջանակներում կարծում եմ, որ հանրության ակնկալիքները պետք է բավարարվեն այս հրապարակման շրջանակներում, այլ տարբերակ գրեթե չենք պատկերացնում, որը հնարավորություն կտա ամբողջ ծավալով հասանելի դարձնել տեղեկությունները։ Սակայն պետք է նշեմ նաև, որ դատական նիստերը որպես կանոն ընդանում են հրապարակայնության քննության պայմաններում, եւ ցանկացած քաղաքացի այդու նաև զանգված այն լրատվության միջոցների ներկայացուցիչները կարող են մասնակցել դատական նիստերին։ Դատական հայցի հիմքի առարկայի փոփոխությունների վերաբերյալ հանգամանքները հրապարակվում են Natalex տեղեկատվական հարթակում, իսկ դատական ակտերի եզրափակիչ մասերը հրապարակվում են դատական իշխանության պաշտոնական կայքում, որի ուսումնասիրությամբ ցանկացած քաղաքացի կարող է այսպես վերլուծության արդյունքում հասկանալ, թե ինչ գույքերի բռնագանձման հայցեր ներկայացվել եւ իշխանով է բավարարվել դատախազության պահանջը։ Այս մասով մենք նույնպես առանձին հաղորդագրություն տրամադրում ենք։ Պարոն Ամիրխանյան, դուք նշեցիք, որ այդ գործերի մեծ մասը գրեթե նիստերի անցկացում է դռնփակության ռեժիմով։ Դռնփակության ռեժիմով։ Հետևաբար նույնիսկ եթե հանրությունը ներկա լինի,
մաս-մաս ստացած տեղեկատվությունից չի կարող ամբողջական տեղեկություն ստանալ, գուցե գույքերի ցանկի վերաբերյալ ինֆորմացիա ստանա, բայց դատարանը ինչպես է մեկնաբանել, որ օրենքն է կիրառել եւ ինչպես է կիրառել, հիմնականում դա է մնում բաց։ Եվ տպավորությունը այնպիսին է, կարծում եմ դուք էլ կհաստատեք, որ ցանկացած ոչ հրապարակային գործընթաց, անկախ դրա օբյեկտիվ կամ սուբյեկտիվ հանգամանքներից, միշտ կասկած է առաջացնում, գուցե կուլիսային գործընթացներ են իրականացվում, որովհետև կրկնում եմ, որևէ մեկը կոնկրետ հանրությունը վերահսկողություն այստեղ չունի, նաև դատարանի նկատմամբ։ Այո, պետք է նշեմ, որ դատական նիստերի այն հատվածները, որտեղ որ հետազոտվելու են որոշակի գաղտնի կազմող տեղեկություններ, դրամփակության ռեժիմով են ընթանում եւ այս մասով որևէ լուսման տարբերակ չեմ կարող առաջարկել, որովհետեւ դրանով կխախտենք մասնավոր անձանց շահերը։ Այլ երկրների փորձը ինչպիսին է, արդյոք նույն կարգավորումներով է տեղի ունենում ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձումը, ինչ սովորական օրինակ քաղաքացիական իրավական գործերով կամ քրեական գործերով, չկան հատուկ կարգավորումներ հաշվի առնելով ինստիտուտի կարևորությունը։ Արտասահմանային երկրների փորձը մեր կողմից նույնպես ուսումնասիրվել է, որոշակի տարբերակվող կարգավորումներ չենք նշмарել, և ևս մեկ անգամ նշեմ, որ ցանկացած երկրում, երբ որ քննարկման առարկա է դարձվելու դատական քննության process-ում, հա, անձնական, ընտանեկան, բանկային, ապահովագրական կամ այլ գաղտնի կազմող տեղեկությունները, դրանք օրենքի ուժով գաղտնի են եւ դրանք ենթակա չեն հրապարակման կամ դրանք չեն կարող հաղորդակից, դրանց չեն կարող հաղորդակից դարձվել հասարակության անորոշ թվով անդամներ։ Լավ, քանի որ մինչ այս պահը կայացված վճիռների հիմքում մեծամասամբ ընկած են հաշտության համաձայնագրերը, դրանք ևս կուլիսային գործընթացներ են մեծ հաշվով, որովհետև դատարան ներկայացում է միայն հաշտության համաձայնագիրը, որը դատարանը կամ կհաստատի կամ ոչ։ Սա ևս կասկածի առիթ է տալիս, որ գուցե ինչ-ինչ պատճառներով այդ քննությունները այլ ուղղությամբ են գնացել, կրկնում եմ, այստեղ ևս չկա հանրային վերահսկողության որևէ գործուն մեխանիզմ։ Ես անկեղծ ասած չեմ էլ պատկերացնում որևէ հնարավորություն, որը թույլ կտա հասարակությանը ներգրավել այդ process-ում։ Ես պետք է նշեմ, որ դատախազությունը բնականաբար առաջի հերթին գործում է օրենքի շրջանակներում, հաշվության համաձայնություն կնքելու նպատակով կատարված վերահաշվարկները իրականացվում են միայն կողմերի ներկայացված արժանահավատ փաստաթղթերի հետազոտման ուսումնասիրության հիման վրա, եւ առաջի հերթին պետք է նշեմ, որ ամենամեծ գործոնը, որը որ կաշկանդում է այս մասով, չգնալ որոշակի կուլիսային պայմանավորվածությունների, դա բնականաբար քրեական օրենսգիրքն է։ Պարոն Ամիրխանյան, հիմնականում կայացված վճիռների գերակշիռ մասը կամ ընդհանրապես որևէ մեկը չի առնչվում առանցքային պաշտոնյաներին, այսինքն առանցքային պաշտոնյաներին վերաբերող որևէ վերջնական դատական ակտ կայացված չի, կամ գոնե վճիռ, հա, եթե նույնիսկ դա օրինական ուժի մեջ չի մտել։ Ինչու է այդ մասով ձգձգվում, գուցե պատճառը այն է, որ ավելի զգուշավոր է դատարանը կամ նույնիսկ դատախազությունը, հաշվի առնելով, որ սահմանադրական դատարանում դեռ վիճարկվող գործ կա, կոնկրետ այդ օրենքի որոշ դրույթների սահմանադրությանը համապատասխանելու հետ կապված, թե այստեղ այլ պատճառներ կան։ Առանցքային պաշտոնյաների մասով պետք է նշեմ, որ մեծամասամբ վերջիններից հայցերը ավելի բարդ եւ բազմադրվագ են, նախ եւ առաջ դրանով է պայմանավորված, որ դեռևս դատական ակտեր որպես այդպիսին չեն կայացվել իրենց վերաբերյալ, եւ բացի այդ պետք է նշեմ, որ վերջիններս շատ, այսպես ասած, սկզբունքային օրերն են տրամադրված, որ դատախազությունը որևէ տեսակի գույք չբռնագանձի նրանցից, եւ փաստաբաններին, այսպես ասած, խրախուսում են եւ հորդորում են, որ բոլոր հնարավոր եւ ինչ որ դեպքում նաեւ անհնար տակտիկական հնարքներով process-ը ձգձգել, որպեսզի ուշ ստացվի, ուշ կայացվի դատական ակտերը։ Դա իրենց ինչ է տալու։ Դա ինչ որ առումով իրենց տալիս է հնարավորություն չլինել ինչ որ առումով կոռումպացված կամ ապօրինի գույք ունեցող անձ։
վերջիններս ոնց որ թե իրենց անձին շատ ասենց անձնական են, հա, վերաբերվում այդ հանգամանքին եւ սկզբունքային մոտեցումը, որ պետությունը նախ գույքեր պետք է չբռնագանձի նրանցից եւ նաեւ իրենց անունը պետք է չհոլովվի որպես ապօրինի գույք ունեցող անձ։ Լավ։ Պարոն Ամիրխանյան, խոսենք նաեւ ռեսուրսների հավասարակշռությունից։ Դուք որպես դատավարության կողմ նկատի ունեմ դատախազությունը եւ այն անձին, ումից ցանկանում եք բռնագանձել ենթադրյալ ապօրինի գույք, եւ մյուս կողմում դատարանը, արդյոք ձեր ռեսուրսները հավասարաչափ են եւ կարողանում եք դրանք ճիշտ օգտագործել, որպիսի եւ չտուժի գործերի որակը եւ հետագայում դրանից բխող հետևանքներ չառաջանա արդեն պետության համար, որտեվ կոնկրետ մասնավոր անձին կարող են օգտվել անսահմանափակ ռեսուրսներից։ Դատախազությունը կարծես եւս ունի բավարար չափով ռեսուրս, իսկ դատարանը արդյոք ունի այդ ռեսուրսը, որ կարողանա հավասարակշռել եւ ճիշտ դատականակտ կայացնել։ Դատախազության ռեսուրսների մասով չի ասի, որ արկա ծավալներին բավարարում է, բայց հնարավորինս փորձում են արկա ռեսուրսները օգտագործել հնարավորինս արդյունավետ։ Պատասխանող կողմում հանդես եկող սուբյեկտները, որպես այդպիսին, կաշկանդված չեն ներկայացուցիչների թվականակով եւ դրանով է պայմանավորված, որ շատ հաճախ դատական նիստերին ներկայանում է մեկ դատախազ, 5, 6 եւ ավելի փաստաբաններ, որոնք որ ներկայացնում են իրենց վստահորդների շահերը, որը ինքնին նույնպես հանգեցնում է դատական նիստերի ձգձգման, հաճախ լինում են դեպքեր, երբ որ փաստաբանները որոշակի պայմանավորվածության շրջանակներում ձգձգում են դատական նիստերը, չեն ներկայանում, միջնորդություններ են ներկայացնում, պնդում են, որ ամբողջ կազմով պետք է ներկայանան եւ հայցի պատասխանողի շահերի պաշտպանությունը իրականացնեն։ Բնականաբար այս մասով կնշեմ, որ այդքան էլ հավասարակշռված չեն, բայց հնարավորինս փորձում ենք այնպես անել, որպեսզի նիստերը չտուժեն եւ դատական ակտերը կայացվեն հնարավորինս կարճ ժամկետներում։ Իսկ դատարանի ռեսուրսները, չէ՞ որ ամբողջ բեռը ի վերջո ընկնում է հենց դատարանի վրա։ Դատարանի ռեսուրսները նույնպես չի նշի, որ բավարար է, որովհետեւ մեր հայցերը շատ բազմադրվագ են, բազմածավալ են, ինչ որ առումով իրենցից շատ մեծ ծավալի ապացույցներ են պարունակում, եւ դատարանի ռեսուրսները այս մասով նույնպես կարծում եմ բավարար չեն եւ դա վկայում է նիստերի նշանակման հաճախականությունը։ Միևնույն ժամանակ ցանկանեի նշել, որ շատ տեղերում եմ դրա մասին խոսել, որ ցանկալի է, որ դատարանում նույնպես լինի ֆինանսիստ, տնտեսագետի ինստիտուտ, որը որոշակի հաշվարկներ կատարելու մասով կաջակցի դատական կազմերին։ Ըստ էության, որքանով տեղյակ եմ, արդեն իսկ կա որոշակի նախաձեռնություն, որ համապատասխան հաստիկներ ավելացվեն դատական կազմերում։ Ըստ էության, վերջիններիս մասնակցությունը անհրաժեշտ է լինելու այն դեպքում, երբ որ դատարանը հեռանում է խորհրդակցական սենյակ դատական ակտ կայացնելու, մինչև այդ փուլը ֆինանսիստ տնտեսագետի մասնակցությունը որևէ նպատակ չի հետապնդում, հա, դատական նիստերին, եւ միայն վերջիններիս բացակայությունը կարող է կաշկանդել, հա, դատական ակտերի համաված ժամկետում հրապարակելը, եւ ներկայումս դրանով է պայմանավորված, որ շատ հաճախ դատավորները դատական ակտերի հրապարակման ժամկետը երկարացնում են 15 օրով, որպեսզի կարողանան այդ հաշվարկները իրականացնել եւ դատական ակտը կազմել։ Պարոն Ամիրխանյան, վերջին հարցս, քանի որ արդեն կայացրած վճիռներով բռնագանձվել է որոշ գույք, այդ թվում նաեւ դրամ, դատախազությունը հետաքրքրում է այդ գույքի ճակատագիրը, բռնագանձելուց հետո ինչ եղավ եւ ինչպես օգտագործվեց, քանի որ այն համարվում է այլևս պետության սեփականություն եւ պետք է օգտագործվի, ենթադրում է հանրօգուտ նպատակներով։ Բնականաբար դատախազությանը հետաքրքրում է այդ գույքերի ճակատագիրը, ըստ էության, երբ որ դատախազության կողմից բռնագանձված գույքերը դրվում են շրջանառության մեջ, պետական գույքի կառավարման վարչությունը համապատասխան նախագիծ ուղարկում է դատախազություն քննարկման եւ կարծիքի ներկայացման նպատակով։ Պետք է նշեմ, որ արտասահմանյան փորձը վկայում է այն մասին, որ որպես կանոն բռնագանձված գույքերը օգտագործվում են հանրության կարիքների բավարարման նպատակով, երկրի պաշտպանունակության բարձրացման նպատակով,
Դեռևս նման օրենսդրական կարգավորումներ Հայաստանի Հանրապետությունում նախատեսված չեն, սակայն նոր հակակոռուպցիոն ռազմավարության շրջանակներում առանձին կետ նշված է, հա, դրա մասին, որի կյանքի կոչվելու պարագայում կարծում ենք այդ խնդիրը մեր երկրում նույնպես կլուծվի, որ օրինակ այդ գումարները չօգտագործեն աշխատավարձ, պարգևավորության տալ։ Բնականաբար առաջի հերթին ինձ համար օրինակ ընդունելի է, որ բռնագանձված գումարները նախ եւ առաջ ուղղվեն երկրի պաշտպանունակության բարձրացմանը, հետո օգտագործվեն սոցիալ-տնտեսական մշակութային նպատակներով, դպրոցներ կառուցելու նպատակով, ծերանոցներ կառուցելու նպատակով, որ ինչ որ առումով նաեւ կաշկանդող գործոն կարծում եմ կարող է հանդիսանալ հենց ուսումնասիրող սուբյեկտների համար, եւ ինչ որ առումով նաեւ դառնում է որոշակի բարոյական կատեգորիա, հա, սուբյեկտը ինքը գիտի, որ ինչ եղանակով է հետ գցել, ձեր բերել այդ գույքերը, եւ հասարակությունը ինքնին նույնպես տեղյակ է դրա մասին, եւ որոշակի հասարակական պարսավանքի վերջիններս կարող են արժանանալ ձեռբերված ապօրինի գույքերը պետությանը չվերադարձնելու համար։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Հիշեցնեմ, որ մեր հյուրը գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության պետ Սիրո Ամիրխանյանն էր։ Իսկ մեր հետագա հաղորդումները բաց չթողնելու համար բաժանորդագրվեք հետքի YouTube-յան ալիքին։